Որքան էլ դժվար է պատկերացնել, օջախի աղջիկներ կան նաև կանանց գաղութում։ Կարիճ Հասո դատապարտվել է խուլիգանության համար։ Քիթն է տված ա ջարդելու համար։ Ռուզաննա, նույն ինքը մայրիկ, դատապարտվել է գողացված ապրանքների առքուվաճառքի համար։ Նայեք, աղջիկներ ջան։ Հրաչուհի Լևոնովնա դատապարտվել է ուսանողներից կաշառք վերցնելու համար։ Գլխի այսպես մեկ հարվածով այդ քո վիրահատված քիթը կկոտրեմ։ Այս եռյակին է միանում նաև հայտնի օլիգարխի աղջիկը։ Ածին, ածին, դուռը բացին, սյուսկան հասավ, իրա խցին։ Նրանք չէին էլ պատկերացնում, որ իրական մոդելների փոխարեն կհայտնվեն Եգիպտոսում։ Վայ մորս արև։ Իսկ իրական մոդելները նրանց փոխարեն տանջվում էին բանտում։ Ես իշտեղ ենք ընկել։ Բլդուխ։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչպես եղավ այսպես։ Եգիպտոսում անցկացվելու է Միս Օջախի աղջիկ մրցույթը։ Շելարայանի տղան այդ մրցույթում հատուկ հյուր ա լինել։ Պայքարը թեժ է լինելու, քանի որ մեր հերոսուհիները ունենալու են հզոր մրցակիցներ։ Ռուդի, էս ռեբրենդինգ ես եղել։ Լուիզա Ներսիսյանը, Էվա Խաչատրյանը, Ժաննա Բուտուլյանը, Հայարփի Զուռնաչյանը, Նանո Քալաշյանը, Լուիզա Մելքոնյանը, Նարի Վարդանյանը, Անատ Իսականյանը, Հայկուհի Մկրտչյանը, Շուշան Երիսյանը և մի շարք սիրված հայտնի տղամարդիկ ամբողջովին նոր հումորային սերիալում՝ «Օջախի աղջիկը»։ Մայիսի 27-ից յուրաքանչյուր երեքշաբթի և հինգշաբթի ժամը 23-ին Շանթի եթերում։ Պարագիտեմ։